պատրաստ եմ ձեր հարցերին պատասխանել։ Համեցեք։ Ին Հակոբյան, խնդրեմ մի քիչ մանրամասնեք։ Նախ դուք հերքում եք, որ ձեր ղեկավարած հիմնադրամը հիմա որ Երևանում կամ Հայաստանում որևէ քաղաքացու հարցնեք ում հետ է ասոցացվում, չեն ասի, որ վարչապետի տիկնոջ եւ այսինքն դուք այս փաստը հերքում եք։ Հաջորդը Դանիել Հովհաննիսյանի հետ կապված կոնկրետ ինչ հոդվածով եք դուք պատկերացնում, որ գուցե քրեական պատասխանատվության հարց առաջանա։ Դուք այստեղ թվարկեցիք ձեր իրավունքների թե որ կոնվենցիաներով ինչ բաներով են խախտվել ձեր իրավունքները, բայց չեք կարծում, որ խախտվել է նաև ընտրական օրենսգրքի եւ նաև վարչական իրավախախտումների մասին օրենսգրքի հոդվածները, որոնք արգելում են նախագահի հրամանագրից հետո բարեգործությունները եւ նաև Ձեր վերջի հարցի վերաբերյալ այս տարվա մարտի 11-ին, եթե չեմ սխալվում, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը պարզաբանում է մտցրել բարեգործական հիմնադրամների ընտրություններին առնչվող գործունեության հետ կապված, որտեղ ասվում է բարեգործություն իրականացնելու սահմանափակումը վերաբերում է ընտրություններին մասնակցող կուսակցությունների անվանումների հետ ասոցացվող անվանումներով այն կազմակերպություններին, որոնք առաջին ղեկավար մարմնի անդամներն ամբողջությամբ կամ մասնակցի համընկնում են կուսակցության մշտապես գործող ղեկավար մարմնի անդամների հետ, այն է դիտարկվում են կուսակցության կողմից, ղեկավարվում են կուսակցության կողմից եւ երկրորդ հիմնադիրը, հիմնադրամի կամ հիմնադիրները կամ ղեկավարը ընտրություններում առաջադրվել են որպես տեխնոց։ Սրանցից որևէ մեկը Լենա Նազարյանը իմ քայլը հիմնադրամի հիմնադիր անդամներից է, որը չի մասնակցում եւ տեխնացու չէ այս ընտրություններին։ Շատ տարբեր են նշվածը, ինչ ես կարդացի եւ ինչ դուք ասացիք։ Նշված պարզաբանումները իմ քայլը հիմնադրամի գործունեությանը վերաբերելի չեն։ Այդ մեկ, ինչ վերաբերվում է ես ասոցացվում եմ, թե չէ, խնդրում եմ ինքներդ ճշտեք մարդկանց համար ասոցացվում եք։ Ձեր հիմնադրամը չի ասոցացվում իշխողի հետ։ Ես դրա մասին կարծիք չունեմ։ Դրանք շատ տարբեր երևույթներ են Տեսեք, Տիկին Հակոբյան, դուք սահմանադրություն եք մեր, որ դուք կապ ունեք, այսինքն դուք այդ դաշինքով եք եկել իշխանության եւ այսօր շատերը նույնիսկ քաղաքացիները մոռանում են ԿՊ-ի անունը, ասում են իմ քայլին են ընտրելու կամ չեն ընտրելու։ Այսինքն իմ քայլի հետ են ասոցացնում եւ Լենա Նազարյանը գործող պատգամավոր է, որի ամուսինը արդեն ցուցակում է կարծեմ Արեգ Բաբայան եւ դուք ամբողջ թիմով ԿՊ-ի հետ ասոցացող մարդիկ եք։ Վահե ջան, տեղություն ավարտեցի։ Մի բան էլ ասեմ եւ չնայած նրա որ կարծիքների կային որ երբ որ դուք հայտարարեցիք ամուսնալուծության մասին ասացին որ սա հատուկ է առնում որպեսզի Աննա Հակոբյանը կարողանա դրա անվան տակ այսինքն ազատ լինի ձեռքերի ազատ լինի կարողանա իմ քայլի անունից բարեգործություններ անել հետո իհարկե վերամիավորվեցիք ինչ համար շնորհավորում եմ բայց հաստատի դուք այսօր ասոցացում եք ուղիղ ԿՊ-ի հետ եւ Նիկոլ Փաշինյանին ներհանդիսանում ապրում եք բարեգործություն ստանան, ինչ են մտածել, որ սա օրինակ ուժեղ Հայաստանի համար է արվում, թե ում համար, թե Քոչարյանի կամ Հիմա այս հարցով խախտվում է իմ սահմանադրական իրավունքը ազատ ընտրության եւ ազատ կամարտահայտության։ Պարզապես խախտվում է։ Չի կարելի դիմացի մարդու քաղաքական կողմնորոշումը ընտրության ձևը հանրային քննարկման առարկա դարձնել անկախ նրանից ով է այդ մարդը։ Որովհետև սահմանադրությամբ պաշտպանված է յուրաքանչյուր անձի, այդ թվում կանանց, այդ թվում այս կամ այն պաշտոնյայի կնոջ գաղտնի ազատ կամարտահայտման իրավունքը, եւ դա քննարկման առարկա չէ։ Եվ ցանկացած հարց դրա վերաբերյալ սահմանադրության, էլ չեմ ասում էթիկայի, էլ չեմ ասում տակտի, լինելուց բացի հանրային դեպքի բոլորից առաջ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, ով ունի ազատ կամարտահայտման իրավունք, որը պաշտպանված է։ Նաև հանրային կերպարները ունեն, եթե ես չեմ մասնակցում ընտրություններին, ես տեխնացու չեմ, եթե ես քարոզչություն չեմ իրականացնում, այսինքն ես ինքս եմ ընտրում իմ դիրքորոշումը։
ես ունեմ իմ իրավունքը եւ դուք հիմա խախտում եք իմ իրավունքը, ինչպես խախտվել է։ Եկեք ասուլիսի կապան մեջ մնալ։ Համեցեք։ We can have a plan